Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարև ձեզ, դուք միացել եք Երկրի TV 1 Talk Show-ին։ Ալվինան 25 տարեկան էր, երբ հանդիպեց Արծրունին և ամուսնացավ։ Համատեղ տարիների ընթացքում Ալվինան Արծրունին պարգևեց 2 դուստր, բայց պատերազմը բաժանեց ամուսիններին անվերադարձ։ Արծրունի մահվան լուրը իմացա ճանապարհին, երբ գնում էի Եղեգնաձորի Խաչիկ գյուղը։ Այսօր 59-ամյա Ալվինան առողջական խնդիրներով խնամում է 34-ամյա աղջկան Արմինեին, որը ևս լուրջ առողջական խնդիրներ ունի։ 3 տարեկան հասակում նոր զգացել եմ, որ ինքը դժվարակայլում, խնդիրներ ունի։ Ջրվեժ թաղամասում ապրող մորու աղջկա առօրյա դժվարությունների ու առողջական խնդիրների մասին Երկրի TV 1 Talk Show-ի տաղավարում հուսահատության գերին կիսաբաց լուսամուտներից ներս։ Ինչու է այս կինը իրեն հուսահատության գերին համարում, եկեք լսենք նրան ու փորձենք հասկանալ։ Ալվինա Մանուչարյանն է մեր տաղավար գալիս։ Բարի երեկո, համեցեք, խնդրում եմ չհուզվել, փորձենք հասկանալ, թե ինչի եք դուք այս իրավիճակում և ինչու ձեզ հնարավորություն չեք տալիս այդ իրավիճակից դուրս գալու։ Ամուսինը երբ է մահացել, որ սկում եք մինչև հիմա այս կերպ։ Անկեղծած, որ արդեն երեխեն սկսեց ինձ դժվար քայլելը, սկսեց արդեն նեղվելը, իմ խնդիրներն էլ ավելացավ։ Դա 30 տարի առաջ է մոտավորապես եղել։ Դուք ուզում եք ասել, որ դուք 30 տարի այս վիճակում եք։ Չէ, կլինի արդեն 3-րդ տարին է, չէ՞ այդ բարկացու չեմ նեղվել, կարողացել եմ, աշխատել եմ, պահել եմ, ոչ մի բանի կարիք չենք զգացել, բայց արդեն 3-րդ տարին է, աղջիկը սկսեց շատ դժվար քայլել, չեմ կարողանում ոչ մի տեղ գնամ, ոնց որ կտրվել եմ ամեն ինչից, ասեմ, չեմ կարողանում, մի խոսքով սկսեցի ավելի վատանալ, ավելի խեղճանալ։ Եկեք փորձենք ամենասկզբից գալ, որովհետև հիմքերը այն հուսահատության, որը դուք եք այսօր զգում, դեռ վաղուց են դրվել, իսկ ավելի կոնկրետ ձեր ամուսնու մահից հետո, իսկ ամուսինս մահացել է 1992 թվականի Արցախյան շարժման ժամանակ, սեփական գյուղը պաշտպանելիս։ Այո, գյուղը գտնվում է Նախիջևանի մոտիկ, որ վիճում է, ասում է, մի գնա, թող ուրիշը գնա, չէ, ասում է, ինչ տարբերություն, իմ ծնողներն էլ են ընդեղ ապրում, ճիշտ ասած մենք էլ ենք ընդեղ ապրում երկար ժամանակ, մտածեցինք, ոնց մտածեցի, ասի, դե հիմա իրա կամքն է, թող գնա, ինքը չգնա, մի ուրիշը պիտի գնա, տարբերություն չկա, ու տենց մոտ 2 տարի գյուղում ապրելուց հետո, որ արդեն գյուղը շատ ծանր վիճակում էր, արդեն սկսեցին գյուղը դատարկել, ամուսինս որոշեց, որ ինձ ու երեխեքին տեղափոխի մամայինս տուն, մորական տուն տեղափոխվենք։ Որտեղ? Նորքի 4-րդ զանգվածում։ Մայրաքաղաք, դուք Երևանից եք հարս գնացել։ Ես Երևանից եմ գնացել, Խաչիկում ենք ապրում, որ արդեն վիճակը նենց էր, որ կանանց երեխեքին ծերերին հանում էին գյուղից, մենք տեղափոխվեցինք մորական տուն։ Մի քանի տարի տենց տարբեր տեղեր, հիմնական տեղ չունեինք, ապրելուց հետո ամուսինը պատերազմի դաշտում, դուք երեխաների հետ։ Ես երեխաների հետ մամայինս տունն էի ապրում։ Ամուսնու մասին մահվան լուրը ասեցիք, որ ճանապարհին եք իմացել։ Ամուսնուս լուրը, մահվան լուրը ես իմացել եմ Արենի արդեն, միջև Արենի, անկեղծ ասած չեմ իմացել, ու հետո նենց էր, որ մենք արդեն տեղափոխվենք գյուղում ապրեինք, այնտեղ բնակարան բանենք վերցրել, որ արդեն պիտի տեղափոխվենք գյուղում ապրենք, մենք ծնողներս եկան, բա գնում ենք գյուղ։ Ես մտածեցի, ինչի ծնողներս էլի, չէ՞ որ ինքը խոստացել էր, որ գա մեզ տանի, մեր տուն հիմնական։ Այդպես խոսալուց հետո մաման ասեց, տարբերություն քեզ համար, ես թե ինքը գա։ Ասի, չէ, ինչ ա եղել, բա ոչ մի բան։ Ասի, դե որ ոչ մի բան, գնանք, ինչ տարբերություն, ինքը գա կամ մենք գնանք։ Գնացինք, հասանք Արենի, միջև այդ մտքովը չէր անցնում, որ կարողա տենց բան լինի։ Հասա Արենի, ու չգիտեմ ինչի, որ այդ պահին չգիտեմ ինչ զգացի, ու երեխեն գիրկս էր տվի, մամային ասի, լավ չեմ զգում, կպահես երեխուն։
Մաման երեխուն վերցրեց, մեկ է մի ամիտ աչքս ընկավ, ուռենու ծառ կար ընդեղ ու կողքը մի հատ փոքրիկ հուշարձան էր, դրա վրա իր աննած գանուն էր գրած, նայեցի ու չպատկերացրի այդ պահին, չգիտեմ ինչ կատարվեց, հետս մաման ասի, կարող է ինքը վատա, ուտեղ արդեն ընկավ մտքերով, ասի մամ, կարող է իրան բանապատահել, չէ, ինչ ես խոսում։ Մաման տեղյակ էր արդեն։ Բոլորը գիտեին բացի ինձանից, որովհետև ես ուրիշ տեղ էի ապրում, մամայքս ուրիշ տեղ արդեն փոխվել էին երեխեքի համար, մի խոսքով։ Այդպես երկար խոսալուց հետո արդեն չգիտեմ ոնց եմ գյուղ ասել, ոչ մի բան չեմ հիշում, ոչ մի բան չեմ պատկերացնում։ Գրված անունը պատահականություն էր, թե իսկապես կապ ուներ ձեր ամուսնու հետ։ Ինքը արդեն մահացել էր, բայց ես տեղյակ չեմ եղել։ Ես ուզում եմ հասկանալ մի բան, ինչքան ժամանակ առաջ էր մահացել այդ օրվանից, որ արդեն հուշարձանի վրա հասցրել էին նույնիսկ անունը գրել։ Չէ, այդ հուշարձանը տեղ եղել է, ուղղակի իր անունն էին գրել այդ ուռենու վրա, սև մի հուզվեք։ Ուռենու վրա գրած կպցրած էր, իսկ այդ հուշարձանը եղել է Արենիում։ Ու այդ պահին չգիտեմ ոնց եմ գյուղ ասել, չգիտեմ ինչ եմ հետ կատարվել, ինքը մի օր առաջ այդ դեպքը եղել։ Ստրեսը շատ ուժեղ է եղել և դուք 30 տարի կարելի ասել, ոչ թե հաղթարել եք, այլ կրկնապատկել և երապատկել եք, այսքան այս տևական տրավմատիզացիան ձեր օրգանիզմի մենակ ի վնաս է աշխատել։ Մարիամ ջան, որովհետև կարծեք, թե գործում ենք այնպիսի մարդու, այնպիսի անհատականության հետ, որի մահը պարբերաբար պետք է հիշեցնի իր ընտանիքին, և կարծում եմ ոչ միայն իր ընտանիքին, այլ մեր ամբողջ հասարակությանը, որովհետև այս պարագայում գործում ենք հերոսի հետ, կոնկրետ Արծրուն Միքայելյանը Արցախի գրեթե բոլոր տարածաշրջաններում ընթացող մարտերին մասնակցություն է ունեցել։ Մի ֆանտաստիկ ազատամարտիկ, բար անհատականություն։ Տեսեք, ինչն է հետաքրքիր, նրա անցյալը, երբ որ մենք նայում ենք, ես հիմա անգամ տեսնելուց հուզվում եմ, որովհետև Արծրունը այն եզակի տղաներից է եղել, որ մեկ անգամ ադրբեջանցների կողմից ձերբակալվել է, կազմակերպել է ձերբակալման փախուստը, երկրորդ անգամ շրջափակման մեջ են եղել, կազմակերպել է շրջափակման փախուստը և փրկել հարյուրավոր տղաների։ Ես այս առումով էլ խոնարհում եմ ձեզ, իզուր եք հուզվում, մենք իրավունք ունենք հուզվելու, դուք իրավունք չունեք։ Եվ Տիկին, ես խնդրում եմ օգնականներին անձեռոցիկ ու ջուր տալ Տիկին Ալվինային, մարմիկոն շարունակեք, խնդրում եմ։ Տիկին Ալվինա, դուք մի բանաստեղծություն եք ելիմ ձեռքի տակ, ես կցանկանամ այն անպայման մի քարյակ ձեր գրածից ասել և չհամաձայնվել ձեզ հետ։ Գրել եք զավակներիդ որբ թողեցիր, ես դարձա այրի ակամա։ Աղջիկն է գրել ձեր, թեկուս, ինչու, հանուն ինչու դու զովեցիր, հանուն ինչի դարձար անմա։ Ասեմ ձեզ, հանուն հենց այս օրվա, այն Հայաստանի, որ այսօր ունենք, և այն Հայաստանի, որտեղ կարողանում ենք ստեղծագործել։ Մարտական գործողությունների ամբողջ երկայնքով բազմաթիվ գյուղեր կան, որտեղ որ Արծուր Միքայելյանի անունը շատ լավ գիտեն, իսկապես մարդ անհատականություն, որի համար արժեր, և այսօր էլ ես իսկապես հասկանում եմ ձեր հոգուցավը, որովհետև Տիկին Ալվինեն, կներեք, այսպիսից ավելին չեմ էլ պատկերացնում, անընդհատ ամուսնուն հիշելը, եթե ինքը չհիշեր հանկարծակի մի օր որոշեր, որ պետք է առանց ամուսնու կարողանա ավելի թեթև ապրել, ու հոգեբանների համար եմ ասում, կարծում եմ հասարակությունը հիշեցնել կտար նրան։ Գիտեմ, թե առողջական ինչ մեծ ծանրություն ունի այս կինը և որքան դժվար է նրան տրվում յուրաքանչյուր ժոպեն անցկացրած մեզ հետ, առողջական ինչ խնդիրների մասն է, Տիկին Լամարա խոսքը։ Տիկինը ունի բրոնխիալ աստմա, որի կապակցությամբ 6 ամիսը 1 բուժվում է, բայց ես կարծում եմ, որ ինքը անպայման պետք է նաև ինգալյատորներ ունենա, հա՞։ Ունեմ, ունեք մշտական օգտագործման։ Համարյա։ Հետևողական եք, Տիկին Ալվինա։ Մի տեսակ ես հասկանում, որ կենտրոնացել եք երեխայի առողջության վրա, ես վստահ եմ Տիկին Լամարան խորքային կհետազոտի։ Ինչպես? Այս պահին մենակ ինձ այդ տրամասին եմ։ Իսկ երեխային ավելի առողջ մայրիկ անհրաժեշտ չէ, որ կողքին լինի։ Անհրաժեշտ է, բայց դե
Իրականում Տիկին Ալվինան այդ ինքնազոհողության կերպարի մեջ է, որովհետև նա մինչ այս դեպքերը երեխայի հետ կապված և նաև իր հետ կապված, աշխատել է մեր ընկերներից մեկի, նաև ով ինքն էլ Արցախյան պատերազմի մասնակից տղաներից մեկի մոտ, և անունը կցանկանաք տամ, թե ոչ, նորից կրված տղա Հրաչի մոտ է աշխատել և նաև կարողացել է հոգալ որոշակի կարգներ, բայց այսօր այդ պատճառով ինքն էլ փակվել է, դուրս չի գալիս և նաև չի էլ գնում, էլ ստիպված դադարել աշխատել։ Խոնարհում ես, որովհետև ոչինչ բան չեմ կարողանում։ Խոնարհում ես ձեր ամուսնու մեր Էրոսի հիշատակի առաջ, եթե մենք կարողանանք բարերով նկարագրել անձի երոսությունը, այդ երոսությունը արժե զրկվում է, բնականաբար, ես էստեղ էլի խնդիր եմ տեսնում, ինչի պետք է մասնավոր անհատական մոտեցում լինի այսօր մեր խաղաղությունն ապահված անձանց ընտանիքների նկատմամբ, ինչու պետք է հաղորդաշարը, բնականաբար հաղորդաշարը իր ֆունկցիան կատարում է, և կներեք 8 տարի դա ահավոր ծավալ է, պետական մի սեկտորի ամբողջ գործ մի հաղորդաշար է ապահովում, պետությունը ձեր կողքին կա, դուք զգում եք պետությունը ձեր կողքին։ Ես արդեն 3-րդ տարին ոչ մի բան, ոչ մի, ինչ են ասում և ով է ասում, պետական որևէ մարմին ձեզ ինչ-որ հարցում մերժել է, կամ ինչ-որ օժանդակություն ձեզ տրամադրում է։ Ոչ, անկեղծ ասած արդեն ոչ մի տեղ չեմ գնում ու ոչ մեկին չեմ հավատում, որովհետև քանի անգամ դիմել եմ, մերժվել եմ, ու հետո… Ինչ հիմքով են ձեզ մերժել։ Չեմ կարող բացատրեմ, չի գիտեմ։ Հասկանում եք, չէ, ինչով է պայմանավորված այսօրվա վերտարությունը, կինը չի ուզում, չի կարողանում… Չեմ կարողանում, որովհետև մի քիչ բարձր, որ հետս խոսում են, քանի անգամ դիմել եմ, հենց մեկ իմ առողջականի համար, գնացել էի թոշակի համար, որ պարկել էի, դուս եկ էի, բժշկուհին ասաց, ես պետք է թոշակավորեն։ Գնացեի, մեկը մեկի վրա գցեց, մեկը մեկի վրա գցեց, ուղարկեցին անտառային 5, չգիտեմ ինչ տեղեր, ասի ես քայլելը դժվարանում եմ, էլի, մի խոսքով մեկին խնդրել է, ինձ տարավացրեց այդ որտեղ, որ պետք է գնամ, նենց կոպիտ պատասխանեցին, նենց, չգիտեմ, էլի, նեղվեցի ու այդ պահին նենց վատացա, որ թե ոնց եմ տուն հասա, չեմ ասում։ Ու նոպան սկսվեց, բրոնք։ Բնականաբար, բայց գիտեք, սա խայտարակություն է։ Ու արդեն, այդ օրվանից ոչ մեկի մոտ չեմ դիմում, որովհետև կոպիտ եմ խոսում, ես էլ այդ պահին վատ եմ զգում ու շուտ վատանում եմ։ Դուք պետական միջոցների աշվին անվճար բուժում ստանալու իրավունք ունեք, հարգելիս։ Հիվանդանոցում պարկում եմ, շատ լավ եմ վերաբերվում, բայց այդ թոշակի պահով քանի անգամ դիմել են, վիրավորել են, ես էլ մատացել եմ, եկել եմ տուն ու ասել եմ, էլ չեմ գնա։ Այդ որ մի աննասունն է ձեզ վիրավորել, անուն ասեք։ Անտառային 5-ի հիվանդանոց, այն չա, չի գիտեմ։ Ու դրանց հետո ոչ մի տեղ չեմ գնացել։ Խոսում ենք մի մարդու կնոջ մասին, ով եթե երբոր նայում ես իր անցյալը, և եթե նայես, եթե այդ մարդը չզովեր ու կենթանի լիներ, ապա այդ գորացողի ոտքը համապատասխան տեղից կպոկեր, կկոխեր իր բերանը։ Ուղղակի այս նկարագիրն է, որ մենք ուղղակի մի քիչ շղարշել ենք։ Եվ նաև ամեն անգամ, ամեն առիթներին հատուկ օրեր են նշել, որպեսզի այցելեն Եռաբլուր և ցույց տան իբր հարգում են մեր հերոսների հիշատակը։ Հիշատակը նման կերպ չեն հարգում, հիշատակը ես կհամարեի հարգված և նմանատիպ կանայք, նմանատիպ ընտանիքները խնդիր ունեցող մարդիկ հարգվեին պետության կողմից, բժշկության կողմից, և առհասարակ դա կլիներ հարգանքը ձեր ամուսնու նկատմամբ, ոչ թե առիթից առիթ գնային Եռաբլուր, ծաղիկ դնեին Խոնարհվեին և համարեին դա հարգանք։ Հուսահատության գերին դարձած այս կինը իր աղջկա հետ փորձում է լուծում գտնել ինքն իրեն համար և ամենակարևորը ապագայի, քիչ անց մենք կշարունակենք վերադառնալով երկրի Թիվ 1 թոք շոուի տաղավար։
Հուսահատության գերինտիկին Ալվինան է, ով ամուսնուն կորցնելուց հետո ազատամարտում փորձում է իրեն գտնել։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք տաղավար և հիշեցնում եմ ձեզ տիկին Ալվինային և նրա դստերը, ում շուրջ կենտրոնացրել է նա իր ուշադրությունը, դուք էլ կարող եք օգնության ձեռք մեկնել։ Այցելեք մեր պաշտոնական կայք եռակի wklf.am և կատարեք առցանց նվիրատվություն։ Հիմա ժամանակն է, որպեսզի մենք ծանոթանանք նաև Արմինեի հետ, Միքայելյանն 34 տարեկան է նա։ Համեցեք։ Ողջույն Արմին է, երեք տարեկանից են կարծես ձեզ մոտ առողջական խնդիրները հենաշարժողական ապարատի հետ կապված եղել։ Ինչն է դժվարացնում քայլելը։ Ոտքիս ցավերը, քայլելու ընթացքում ձգվում են մկաններս ու չեմ կարողանում քայլել։ Դա ձեզ միշտ է խանգարել, որովհետև մայրիկն ասում է 3 տարի առաջ է հատկապես ամեն ինչ։ Ահա տարիքի հետ, ինչքան մեծացել եմ, խնդիրներս այդքան շատացել են։ Հիմա դժվարությամբ եմ շատ քայլում, անգամ տան մեջ։ Մեր տունը շատ փոքր է, բայց միևնույնն է, ես տան մեջ բռնված եմ քայլում, բայց ինչ անեմ, պետք է։ 3 տարի առաջ ինչ-որ միջադեպ է եղել, որ ավելի է բարդացել։ Անկել եմ մեր միջանցքում, գնումները կատարած տուն էի գալիս, ոտքս ընկավ այդ բացեր, չէի նկատել, ընկավ շատ անհարմար դիրքում։ Անգամ շարժվ ձայնս դուրս չէր գալի, որ մայրիկին կանչեի գարոգնության։ Մինչև որ դուք այդ տարածքում եք ապրում, հանրակացարանային սենյակի մասին է խոսքը, ես հատկապես կուզեմ շեշտել, եկեք տեղափոխվենք։ Մի ամիս առաջ, ինչպես միշտ, գնացել էի գնումներ կատարելու, մեր բակում մեքենա է գալիս, Բանջարեղեն եմ վաճառում, ես էլ ընդեղից իջնում եմ, գնումներ եմ կատարում, գալիս եմ, գնումները ձեռքից բարձրացա վերև, երևի անուշադրության հետևանք էր, չէի նկատել, այստեղ ոտքս ընկավ այստեղ ու ես շատ անհարմար դիրքով հայտնվեցի հարտակին, դրանից հետո ավելի բարդացավ քայլելս, շատ դժվար եմ քայլում, վիճակում, որ անգամ ձայնս դուրս չէր գալիս, ես չէի կարողանում մայրիկիս ձայն տայ, որ կարողանար գա ինձ օգներ, մինչև այդ դեպքը, եթե կարողանում էի գոնե որոշակի չափով ինքնուրույն քայլել, դրանից հետո արդեն շատ դժվարացավ իմ քայլելը, առանց մայրիկի հիմնական ընտանից դուրս չեմ գալիս, ինչ-որ տեղից բռնվելով, ինչ-որ մեկից օգնություն խնդրելով, հաստ գուլպաներով եմ, կոշիկներ էլ չեմ կարողանում ոտքես պահեմ, քանի որ անհարմար է ինձ կոշիկներով քայլելը։ Հարգելիներս, մի հատ հարց էլի, նորից կարծես թե իմ մեջ սկսում է էփվել անարդարությունը, ուզում եմ հասկանալ, տիկին Ալվինա ջան, ինքը ունի մի հատ տող ընդամենը ամբողջ անկետայում գնաց, գրած բնածին հոդախախտով ծնված, ճիշտ է։ Ինքը ծնված է եղել բնածին հոդախախտով, ոչ թե 3 տարեկանից է սկսվել խնդիրը։ Ինչ ժամանակ եմ իմացել։ Դուք 3 տարեկանում եք իմացել, բա բնածին հոդախախտով ծնված երեխայի մոտ, որ մանկաբույժը գալիս է հենց առաջին օրը տուն, մի հատ ոտքերը բացում է, արդեն հասկանում է, որ կա բնածին հոդախախտով։ Ցավոք սրտի, ես գյուղում եմ ապրել, իմ կիսուրին ասեցի, որ մի հատ բժիշկը գաց ստուգի նայի, ասաց երեխայ այլ իրան ինչ է աղել, որ բժիշկը գա ստուգի։ Այսինքն, բա երբ ա ստուգել այդ բժիշկը։ Երբ որ տեղափոխվեցի արդեն քաղաք, մամա ինձ ստուգնեի։ Քանի տարեկան էր Արմինեն։ Երևի 3-ի մոտ էլի։ Այդ ժամանակ էլ բնածին հոդախախտով երեխան ինքնուրույն չպետք է քայլի, պետք է բժշկական օգնություն լինի նոր։ Ամուսնուս հետ տարանք բժշկի ստուգման, նայեցին, ասին իր մոտ հոդախախտ է։ Այդ ժամանակ մարաշի օրթոպեդ մասսիսի օրթոպեդիկում եմ պարկ է, համարյա 2 տարի գիպսում ա եղել, որը պետք էր ավելի վաղ լիներ, որը ցավո կարծեր ժամանակ իսկ հենց այդ պատճառը, որ մենք միասին նկատեցինք մի բան, որ մանկության տարիքում նույնպես ախտորոշված եւ հետազոտված չի եղել, բայց այստեղ միայն հոդախախտը ես համարում եմ, ես բացարձակ տվյալ չունեմ պարոն Մուրադյան,
շատ սակավ է այս անկետայի մեջ, 3 թերթ է գրած ընդամենը։ Ես մի առաջարկ ձևակերպեմ մեր անունից, որովհետև մենք 3-ս պտտվում ենք այդ խնդրի շուրջ։ Ինձ թվում է ակնհայտ տեսնում ենք արև երեխայի համախտանիշը, փակագծերի մեջ Դաունի համախտանիշն է, որին որ մենք ասում ենք արև երեխաներ ու Արմինեն, այո, բնածին արև է, դա չենք հերքի։ Մյուս կողմից դա անհրաժեշտ է, որ ենթարկվի հետազոտության, մնացած նաև բժշկա, հոգեբանական Այստեղ գենետիկական խնդիր դժվար լինի, Մարիամ ջան։ Ինձ թվում է այստեղ Վահանաձև Գեղձի խնդիր է եղել ու ի սկզբանե երեխան չի հետազոտվել, դրա համար էլ տեսեք հասակն էլ, ոտքերի երկարությունն էլ, մատների երկարությունը, չափեր, դրանք այդ ձեր վրա ուշադրություն դարձված, հա, գանգոսկրի տափակությունը, հա, այդ դրանք հարմարաբար հասկանալ ինչա, որովհետև սա հերոսի ընտանիքա, սա ուշադրության ամենայն արժանի ամենայն բարձր ուշադրության եւ վերջին հաշվով բնակարանային պայմանները, այն որ մարդը պետքա կարգ ունենա, նույնիսկ չլինելով հերոսիկին, նա իրավունք ունի բրոնխիալ ասմայով երկրորդ կարգ ունենա կակ մինիմում, այսինքն ամեն ինչ պետք է հետազոտված լինի, որ մենք չմնանք մեր կասկածների եւ թյուրիմացությունների մեջ, եւ պետք է անհապաղ ձեռնարկել գոնե մեր ուժերը։ Եթե մինչեւ 3 տարեկանը երեխան գյուղում է ապրել ու հնարավորություն չեն ունեցել մանկաբույժերը տեսնելու, զննելու, բայց դրանից հետո քանի այդպիսի ուժ աշխատող է տեսել նրան։ Հետո մի անգամ պարկեցիք օրթոպեդիկ, հետո ինչ արվեցին, ինչ գործով։ Դրանից հետո դուրս եկանք, մի քիչ քայլեց, կլինի երևի մի 6-7 ամիս, տեսանք, որ ոչ մի տարբերություն չկա։ Եվ հետո ինչ արեցիք։ Նորից տալ ենք մարաշի օրթոպեդիկը, եւ ընդեղ էլ նայել են, հետազոտել են, գիպսում են դրել, բայց ոչ մի փոփոխություն։ Չի վերահատվում այդպիսի դեպքերը։ Իսկ ոչ մի տեսակի հետազոտություններ չեն արել, որ դա կարող է լինել կալցիի պակաս, հորմոնային հետազոտություններ։ Բայց ոչինչ չկա, բացի նրանից, որ գրված է կոնքազդրային կոքսարտրոզ, այսինքն դա արտրոզի վերջի ստադիան է։ Եթե արված լիներ, պիտի գրված լիներ։ Պետք է գրված լիներ եւ էպիկրիս պետք է լիներ, իսկ ես կարծում եմ, որ այդ հասունացման տարիքում առավել եւս պետք էր արվել, որ երեխան եւ աճեր ավելի լավ։ Անկետ քաղաքում ինչ որ տեղ ապրել ենք, դե հիմնական ճիշտն ասած տեղ չունենք, տարբեր տեղեր են գնում։ Սա ձեր մեղքով չէ, տիկին Ալինա, մեզ ճիշտ հասկացեք, մենք ուզում ենք քայլերի բաց թողումները հասկանալ, որպիսի գոնե հետ հաշվարկային Արմինեին եւ ձեզ կարողանանք մեր ուժերի չափով օգնություն ցուցաբերել։ Ես ուզում եմ բոլորս տեսնենք, թե ինչ պայմաններում է ապրում այս ընտանիքը, հանրակացարանային սենյակ, ստիպված եմ կրկնվել, որը ընտանիքին է չէ։ Այս սենյակում ապրում եմ ես ուղիղ 15 տարի, ճիշտ սենյակը ինձ չի պատկանում, քույրիկի սենյակն է, ինքը գնացել է Չիտա, ու հիմնականում երկուսով ենք ապրում, ճիշտ է իր անունով ենք մուծումները բան ամբողջանում, բայց երկուսով ենք ապրում հիմնականում, ու սպալնյայա սայա, կուխնյայա սայա, ննջարանը այս սենյակն է։ Ստեղ քնում է իմ աղջիկը, ստեղ ես եմ քնում։ Այն անկյունը ծառայում է մեզ միջ խոհանոց, որպես ես եմ տան ճաշերը պատրաստում, որպեսզի մայրիկը շատ խնդիրներ չունենա, քանի որ ինքը հոտերի հանդեպ ազգայում նա շատ ալերգետիկ կա, դրա համար այդ գործերով ես եմ զբաղվում։ Մենց ասեմ, որ բաց չի լինում, նորմալ է, ինձանից լավ անում ամեն ինչը, նորմալ է։ Ամեն ինչը սովորել եմ Մորաքրոջիցս, հիմնականում մենք ստեղ մի ժամանակ Մորաքրոջից հետ էինք ապրում, մինչև նրանց գնալը, նրանից եմ ամեն ինչ սովորել, ինչ որ հիշում եմ ինքս, պահա գալիս, որ հնարում եմ ինչ որ բաներ։ Դուք անընդհատ ասում եք, որ երկուսով եք ապրում, բայց դուք երկու աղջկա մայրիկ եք։ Մյուս աղջիկը ձեր ծնացել է, Վայքում ապրում։ Միջև անցած տարի կապ ունեցել եմ, բայց այս տարի ոչ մեկի հետ։ Ինչու՞։ Ու դուք փորձում եք մեզ էլ հեռու պահել բոլոր կապող ուղակներից, ինձ համար մի քիչ դա է անհասկանալի եղել։ Դուք ինչ եք անընդհատ փորձում եք ուսանալ։ Անհարմար եմ զգում, որ ուշտեղ բատանում եմ կամ պահիտակ մի բան անում եմ։ Բայց ձեր աղջիկը չէ։ Չեք ուզում անհանգստացնել։ Չեմ ուզում, որ մեկը իմանա։ Իսկ նա էլ չի անհանգստանում, գոնե ինքը չգիտի, իրան չեմ ասել, չեմ ուզում ինքը, դե ուրիշի մոտ է, ուրիշի, ճիշտ է, լավ ընտանիք են, լավ պահում են, ոչ մի բանի կարիք չի զգում, բայց չեմ ուզում էլի։ Զրուցում եք գոնե հեռախոսով։ Ամեն օր։
Չի այցելում ձեր աղջիկը ձեզ։ Հյուր չի գալիս։ Դե 3 հատ փոքրիկ ունի դպրոցականեն, էս չի գալիս, ինքը արդեն երկրորդ տարին է։ Հնարավորությունը ինձ թվում է այստեղ ցանկությամբ է վերջանում։ Եթե ցանկություն կա, միշտ կա հնարավորություն, եթե չկա ցանկություն, միշտ կա պատճառ։ Ինձ պարզապես հետաքրքիր է, թե իրոք դուք եք այդ սահմանը դրել, որ մի արի, մի գնա երեխեքիդ նայի, թե ինչ-որ մեկ այլ պատճառ կա, չեմ ուզում խորանալ։ Գիտեք, դա ինչի է բերում։ Շակերտավոր ավանդական ընտանիքի հանգամանքն էլ վերլուծեք։ Կամ տիկին Ալվինայի խոր հոգեբանական խնդիրների, որ նրան թվում է, որ իր խեղճությունը նույնիսկ սեփական զավակի մոտ չպետք է բացահայտի, իր նեղ վիճակը նույնիսկ սեփական զավակը չպետք է իմանա, որ ընդ որում խորքային ու սխալ մոտեցում է, լուրջ հոգեբանական խնդիր է։ Ես խնդրում եմ, ասեք, այս տան սեփականատերը դուք եք, տիկին Արմինա։ Տունը սեփականական աշնորհված չի, բայց իմս չի, քույրիկինս է։ Այստեղ ժամանակավոր բնակիչ եմ, ոնց որ ասած։ Ինձ մի բան է հետաքրքիր, ամուսնու կողմից դուք երբևէ տուն չեք ունեցել, այնտեղ չեք ապրել, ոչ մի ժառանգություն չի մնացել։ Դե ամուսնուս տունը իր փոքրիկ եղբայրն է հիմա ապրում, 5 աղբեր են եղել, մենք շուտ են դուրս եկել։ Նրանք շփում ունեն ձեզ հետ, թե էլի արգելա փակել եք։ Գնամ, ոչ մեկի հետ չունեմ։ Զանգում են զանգով։ Չեմ ուզում ոչ մեկի իմանա։ Զանգվածի տունը ձեր ամուսնու եղբայրն է ապրում։ Չէ, էդի իմ հորական տունն է, աղբերս։ Հա, կներեք, հա, ձեր Խաչիկ գյուղի տան մասին է խոսքը, պարոն Եգանյան։ Մենք նաև հանդիպել ենք ձեր հարևանուհիներից մեկին, եկեք լսենք նրան։ Այդ տարիների ընթացքում ինքը այնքան դաժան ապրել, ես իրան հացով, ջրով, չգիտեմ, ամեն ձևով, դեղով, պաջերշկայեմ, ունի հիվանդ աղջիկ երեխա, գրկած տանում է, գրկած բերում է, իջացնում է, վերջը օգնություն չունի, նեղն է ապրում, վատ է ապրում, ինքը լավ մարդ է, լավ աղջիկ է, շատ ժամանակ չի ասում, ինքը վատ է, նեղն է, սոված է, շշեր է հավաքում, հանձնում, դեղ առնում, սենց նեղ, ահա որ նեղ ապրող մարդ է։ Ինքը շատ վատանում է դրսում, խեղտվում է անշարունակ, ասենք մինչև չեն գացնում, ջուր մուր, դե ես նորից նոր տեսա, իմացա, որ վատացել է էլի։ Որը դնում եմ, նստացնում եմ, այդ անտեր ունի, փսիկ ունի, փչում ենք բերանի մեջը, ջուր եմ տալի, հույս եմ տալի, հավատ եմ տալի, դզում եմ, ուղարկում եմ։ Շատ ժամանակ, որ շատ է վատանում, ես մոտենում, ասում եմ, Երանի ես չապրեի։ Ձերը շարլներ չէի ապրի, բայց ես ինվալիդ երեխուն ով ում թողեմ, ով կպահի, ով կանի, ստիված ինքը նորից այդ երեխուն շալկած բերում է հանմատում։ Հուսահատության ո՞ր աստիճանը, հուսալքության և միայնության ո՞ր աստիճանը։ Մենք մարդկանց թողել ենք միայնության ծայրահեղության աստիճանի, և պարտադիր պիտի լինի կիսաբաս լուսամուտները, որ պաշտոնյաները իմանան, որ գոյություն ունեն նման ընտանիքներ, որ գոնե մի քիչ իրենց թույլ տան այս ընտանիքներով զբաղվելու։ Եթե չլինի կիսաբաց լուսամուտներ ծրագիրը և նրա կատարած ծավալուն աշխատանքը, ապա այս մարդիկ շարունակելու են մնալ անտեսված, և հիվանդ կինը շիշ հանձնելով դեղ գնի։ Հերոսի կինը, այո, մամիկոն, առավել ևս։ Ես պարզապես մի հարց ունեմ տիկին Լամարային, ինչու ենք մենք ցուցադրում մեր երկրի վատ կողմերը։ Հարցին նայեք այդ կողմից, և ինչ իրավունքով ենք դա անում։ Դե գիտեք, տպավորությունը, պարոն Մուրադյան, ես շատ քիչ բաներ եմ ինձ հունից անում եթերում, բայց մի տեսակ տպավորություն է, որ մենք կրակն ենք ընկել մեր հերոսների ձեռը, ուրիշ ազգ, այլ ազգի հերոսին բերում, դասագրքային հերոս է դարձնում, մենք ամեն քայլափոխի ունենալով հերոս, ապականում ենք այդ մարդու հիշատակը։ Սա ես չեմ հասկանում, սա մաքուր սոցիալական խնդիր է, մենք չենք կարողանում գույքագրենք առաջնային ու երկրորդական խնդիրները, որ այսօր խայտարակ վիճակում ես ինքս եմ վատ զգում որպես Հայաստանի քաղաքացի, ես պահանջատեր եմ որպես հարկատու, հարգելի պետական այրեր, պարգևավճարներ, ստացողներ, այս է մեր պատկերը, սա է ձեր պարգևավճարի հիմնական արժանիքը։ Ես հարևանում լսելիս, իհարկե արդեն հոգնել եմ ուղել,
որ չօգտագործենք հաշմանդամ ինվալիդ նման բառերը, բայց գոնե իմ անունից, սիրելի Արմինե, տիկին Ալվինա, դուք ունեք մարդկանց կարիքը, բայց դուք քայլող բարիություն եք, քայլող լույս եք եւ մենք պետք է վարակվենք ձեր լուսավորությամբ, հատկապես Արմինե, դու տեսանյութից այնքան էներգիա ես տալիս, որ ուզում եմ քեզ այդ ժամերով զրուցել։ Եվ հարևանուհու մի կարևոր մասն եմ ուզում ասել, որ սոց աշխատողները պետք է նմանը լինեն, ովքեր որ տեղյակ են ինչ է կատարվում կողքինի տան, ովքեր որ օգնության են հասնում, որովհետև սոց աշխատողի ինստիտուտը մեզ մոտ այնքան չի գործում, որ հոգեբանը, մանկավարժը, բժիշկը կես դրույք եւ ավել աշխատաժամ անում է որպես սոց աշխատող։ Ես հիմա ընդհանրապես մի բան եմ ուզում ասել, եկեք համախմբվենք, եկեք դառնանք այն ինստիտուտը, որը որ 8 տարիներ հետո արդեն իրավունք ունի, որպեսզի կանգնի եւ հայտարարի, որ մենք կարող ենք ձեզ օգնել, ապավինենք միմյանց, որպեսզի գոնե Արմինեին հասցնենք որոշակի աստիճանի։ Եկեք փորձենք հասկանալ, ինչպես կարելի է նախանշել հետագա քայլերը այս ընտանիքի հետ կապված դադարից հետո։ Սաբաց լուսամուտների բոլոր թողարկումները, ձեր արձագանքները, կարծիքներն ու քննարկումները, եթերից դուրս բրացած բոլոր մանրամասները միայն Սաբաց լուսամուտների պաշտոնական կայքում, sabatslusamutner.com։ Ծանոթացեք մեր հյուրերի ճակատագրերին եւ խնդիրներին։ Կարող եք առցանց կատարել նվիրատվություն ձեր ընտրած ընտանիքին եւ հետեւել, թե ինչին է ծառայում այն։ Հետևել հանգանակությանը եւ տեղյակ լինել յուրաքանչյուր փուլում կատարվող աշխատանքին։ Սա այն է, ինչ տապացուցում է մեր հոգատար եւ թափանցիկ աշխատանքը հանուն այն մարդկանց, ովքեր ունեն դրա կարիքը։ kisabatslusamutner.com Ձեր պատուհանը դեպի Կիսաբաց լուսամուտների եթերային եւ եթերից դուրս աշխատանքը։ Միացիր մեզ kisabatslusamutner.com Հուսահատության գերին է դարձել տիկին Ալվինան, ով փորձում է ամեն ինչ անել սեփական դստեր համար։ Ինչը կատարվում այս ընտանիքում, եթե մեզ նոր եք միացել, ծանոթացեք թեմային։ Ալվինան 25 տարեկան էր, երբ հանդիպեց Արծրունին եւ ամուսնացավ։ Համատեղ տարիների ընթացքում Ալվինան Արծրունին ապարգևեց 2 դուստր, բայց պատերազմը բաժանեց ամուսիններին անվերադարձ։ Արծրունի մահվան լուրը իմացա ճանապարհին, երբ գնում էի Եղեգնաձորի Խաչիկ գյուղը։ Այսօր 59-ամյա Ալվինան առողջական խնդիրներով խնամում է 34-ամյա աղջկան Արմինեին, որը ևս լուրջ առողջական խնդիրներ ունի։ 3 տարեկան հասակում նոր զգացել եմ, որ ինքը դժվարակայլում, խնդիրներ ունի։ Ջրվեշ թաղամասում ապրող մորու աղջկա առօրյա դժվարությունների ու առողջական խնդիրների մասին Երկրի TV Մեկ Թոք Շոուի տաղավարում հուսահատության գերին Կիսաբաց լուսամուտներից ներս։ Դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար եւ հիշեցնում եմ ձեզ, այս ընտանիքին օգնության ձեռք մեկնելու համար կարող եք այցելել նաեւ մեր պաշտոնական կայք երակի w.klf.am։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք միասին, մենք կարող ենք ավելին։ Եվ վերադառնալով ես առաջարկում եմ եւս մեկ տեսանյութ։ Հիմնական աշխատանք չունեմ, որտեղ պատահի ասենք կանչում եմ, գնում եմ, մաքրում եմ ու մտքով ինչքան անցնում է տալիս է, դրանով հիմնականում դրանով եմ գոյատևում։ Օրալինում շատ ալինում, օրալինում քիչ ալինում գործը, նայած, բայց օրալինում 1000 դրամ, օրալինում 5000, նայած ինչ գործ եմ անում։ Ինում ատաներ էլ եմ ապրում, նակարաներ, ընտեղ էլ տալիս են 3000-ից 5000, հիմնական տենց գում բան չկա։ Ամիս շատ ալինում, ամիս ալինում, օրելինում, ասենք առողջականը չի ներում, չեմ գնում։ Փոշին ինձ ընդհանրապես չի կարելի, բայց ստիպված եմ, որովհետև միակ գործնա, որ ինձ հարմարա, որ կարողանամ շուտ մաքրեմ, գնամ երեխուն տիրություն անեմ նորմալ։
Տեսանյութում մենք տեսանք ձեր կատարած աշխատանքը եւ դուք տեղյակ եք, որ ունենալով բրոնխիալ ասթմա հիվանդություն, դուք փոշու հետ ընդհանրապես պետք է գործ ունենաք, քիմիական նյութերի հետ պետք է գործ ունենաք։ Ձեր աղջիկը փորձում է տանը խոհանոցում ձեզ ազատի պարտականություններ, բայց դուք վաստակում եք այդ ձևով, իսկ ձեր համար նախատեսված հիվանդության թոշակը վիրավորանքի պատճառով չեք վերցնում։ Տիկին Ալվինա ջան, ձեր ամուսինը հերոս է, մարդկանց մեծ մասի կյանքից երկու թվերի արանքում մի հատ գիծ ամնում շիրմաքարի վրա, այսինքն ծննդյան թիվը գիծ և մահվան թիվը, իսկ ձեր ամուսինը թողել է հերոսական պատմություն, դուք մի ձեր հուսահատությունը և ձեր բողոքը դրեք արցունքների մեջ, ամեն ինչ արեք, որ ձեր համար նախատեսված գումար, որ մինիմալն է, որ այս պետությունը կարող է անել, ոչ թե կարող է անել, այլ պատրաստ է անել կամ ցանկանում է անել, պահանջեք, պետությունը պետք է բոլոր հոգսերը վերցնի ձեր ընտանիքի իր վրա։ Եվ ես կարծում եմ, այստեղ պետք է երկուսին էլ, մայրն էլ, աղջիկն էլ լուրջ նորից մի հատ հետազոտվեն, հատկապես աղջկան շատ, բացի է թող հետազոտություններ կա, որ արված չէ, պետք է արվի, որից հետո անպայման կբարձրանա էնդոպրոտեզի հարցը, որպիսի ինքը քայլի, առաջարկը միակն է բժշկության կողմից, կոքսարտրոզի բուժումը միակն է, երկու հոդերում տեղադրվի էնդոպրոտեզներ, որ աղջիկը քայլի և դրանով հարցի լուծումը կլինի։ Մնացած բոլոր հիվանդությունները, կասկածելի ինձ համար հորմոնային հիվանդությունները կամ գենետիկական, մենք պետք է տանք հետազոտությունները պարզենք և ըստ դրա էլ ինչ-որ բուժումներ անենք, այս է ելքը։ Դարձյալ կրկնվող հարց, արդյոք հաշմանդամությունը տալիս է իրավունք այդ վիրահատությունը անցնել անվճար։ Վիրահատությունը կանցնի անվճար, բայց էնդոպրոտեզը, ինչպես գիտեք, վճարով է և դա պետք է գնել և բավականին թանկ։ Ամենաքիչը, որ կարող եմ իմ շնորհակալությունը ինչ-որ կերպ հայտնել մեր հերոսից, այն է, որ պատրաստ եմ իմ ուժերի ներածին չափով ձեր կյանքի ընթացքում բոլոր իրավական խնդիրներին հնարավորինս օգնական և օժանդակող լինել։ Շնորհակալ եմ, պարոն Եգանյան։ Ես այնուամենայնիվ մտածում եմ, որ քանի որ ինչքան էլ ասել ենք, արդյունքներն էլ գիտենք, վերաբերմունքն էլ գիտենք, դրա համար շատ հույս չեմ դնում, ինքս էլ հուսահատության գերեր եմ ինձ համարում, շատ հույս չեմ դնում պետության վրա, ես ասեմ, որ առաջին հերթին աղջնակը կարող է ինչ-որ սարքերի միջոցով քայլել ինքնուրույն, օրինակ քայլակով կարող է, հնարավոր է, որ քայլի։ Տիկին Լամարան գուցե չեմ ասում դուք նա, Տիկին Լամարան, հնարավոր է քայլակով մենք այս պահին իրան ավելի շատ կվնասենք, քան թե օգնենք, ավելի լավ կլինի, որ շատ հիմա անհապաղ կատարվի պարկի, կատարվի որոշ հետազոտություններ, ու եթե միակ էնդոպրոտեզների հարցը լուծվի, չգիտեմ, այս Տիկին Լամարա, որ ինչքան թվի մասին է խոսքը, ինչ արժան այդ պրոտեզները։ Եթե ես կարող եմ սխալվել, բայց 1 միլիոնի մեկ էնդոպրոտեզը յուրաքանչյուրը, այսինքն մենք խոսքը առնվազն 2 միլիոն, ես կարող եմ մի քիչ սխալվել, գնա մի քիչ այս կողմ, մի քիչ այն կողմ, բայց հա մոտավորապես այդ թվին է, եւ դրանով ինքը կքայլի, բայց մինչեւ այդ էնդոպրոտեզը գալը, մինչև Մամիկոն ջան, մենք ահագին բուժման խնդիրներ էլ ունենք, պետք է պատրաստենք վիրահատության, հենց հիմիկվանից կարող ենք սկսել, ընթացիկ հենց մեր հիվանդանոցում էլ կատարվում այդ վիրահատությունը, չգնախ, շատ լավ, ուղղակի էնդոպրոտեզներն ապետ, որպիսի կարողանանք դա համարա, քանի որ գնալու է ընթացք, այսինքն բուժման ընթացք, և եթե իհարկե չգիտեմ դուք ինչ եք ասում, լինելու է այդ ընթացքը կամ աղջնակի հետ կապված բժշկություն։ Ես մեծ սիրով, մեծ սիրով հրավիրում եմ մեր հիվանդանոց, խնդրեմ, ինքը կարող է գալ, պարկել, հետո էլ կտեղափոխենք արդեն։ Եթե արդեն հասունանա այդ պահը, ես խնդրեմ իմ եվրոպայի ընկերներին, եթե հնարավոր է, մենք ինչ հնարավոր է սարքի հետ կապված տրամադրենք։ Իսկ Տիկին Ամառա, աղջկա հարցը արդեն հասկացանք, որ ընթացք եք տալու, իսկ մայրը նույնպես ունի լուրջ խնդիր, եւ եթե մորը կարող ենք պարգեցնել, հետազոտել, ուղղակի քանի որ կարգ չունի, իհարկե չգիտեմ այդ վճարովի հիմունքները, իսկ կարգի հարցն այս անհապաղ պետք լուծել, դե հիմա ինքը նորից պետք է պարկի եւս մեկ անգամ հետազոտվի, այսօրվա վիճակը իրա գնահատվի, իհարկե Տիկին Ամառա, տեսեք, քինն ասեց, որ վիրավորանքից հետո նա այլևս չգնաց, որովհետեւ երբ որ բարձր
են խոսում իր հետ, իսկ մենք գիտենք այդ ոլորտում, չէ՞, ինչ տեսակ կարող է լինել արձագանքը։ Ամենախայտարակ ոլորտներից ու որակական, ճակերտավոր որակական իմաստով կրկնվող որակ են տալիս իրենց անվորակության իմաստով, էլի։ Դրա համար ես եւս ձեզ հորդորում եմ, անպայման դիմեք, անպայման դիմեք, եթե ձեզ կմերժեն, արդեն կզանգարեք։ Մարիամ Տիկինզինա, ձեզ համար արև, ինչպես դուք ասացիք, աղջկա, նպատակների մեջ եղել է ձեր բանակից մեկը լինելու, ապագա հոգեբան է նա որոշել դառնալ, բայց ինչի ես մտքափոխ եղել։ Չգիտեմ, ուշ որոշեցի, քանի որ արդեն դպրոցն ավարտել էի, իսկ ես ինքնուրույն չեմ կարողանում ոչ մի տեղ սովորել, որոշեցի, որ պետքա սովորեմ մատնահարդար։ Օ, ես ստանձն եմ առնում քո կրթությունը հոգեբանության ոլորտում, դու ընդամենը կողմնորոշվի, ընտանեկան հոգեբան, մանկան հոգեբան, ընդհանուր հոգեթերապևտ, դուք ուղությունը որոշի, մնացածը ես եւ դու պարոն Մուրադյանին ամփոփման ժամանակը ներկայացնենք եւ կպատմենք։ Իսկ մնացած հարցը Տիկին Ալվինային, Սմետիկին Զինանել մեզ կոգնի, ակնհայտ հոգեթերապիայի այն էլ երկարատև 30 տարվա կարիքը կա, որովհետեւ աստման հոգեմարմնային խանգարումների շարքից Տիկին Լամարը ինքը պահանջում է աշխատանք հույզի հետ, որովհետև երբ որ մենք էմոցիան ներքնայնացնում ենք, սոմատիկա կա այստեղ, այո, արդեն մարմինը սկսում է հակազդել, այս դեպքում աստմայի միջոցով, թե չէ դուք աշխատունակ եք, դուք հիանալի մայր եք, դուք մեր կողքը կանգնած մեզ անհրաժեշտ քաղաքացին եք, իսկ ձեր արև երեխան դա համաշխարհային լեզվով ասված է, ոչ թե ես սուբյեկտիվ ասեցի, համաշխարհային լեզուն է ասում, արև երեխան անպայման կհամալրի մեր շարքերը, որովհետև մենք էլ ձեր կարիք ունենք, սիրելի Արմինե։ Արմինե ջան, ոչ մի տարիք ուշ չի սովորելու համար, հավատացեք, եւ եթե մենք արդեն չենք սովորում, լինի դա 20 տարեկան թե 50, մենք ծեր ենք, իսկ դուք շատ երիտասարդ եք դեռ սովորելու համար, եւ ձեր մայրիկին դիմելով ասեմ, Տիկին Ալվինա ջան, իրոք ձեր հուսահատությունը եւ ձեր բողոքը դնում եք ձեր արցունքների մեջ, այլևս չենք ուզենա ձեզ այդպեսին տեսնել, պատրաստ ենք ձեզ աջակցել, ես ինքս ունեմ մի աշխատանք, որ կոչվում է մեր մտքերը մեր մարմնում, այ այդ ձեր մտքերն է, որ ձեր մարմնում վերածվել է հիվանդության, եկեք համախմբվենք եւ փորձենք ազատվել դրանից։ Առաջարկս վերջում մեկն է, եթե դուք էլ հնարավորություն ունեք, մեզ դիտում եք հեռուստատեսությամբ կամ համացանցում, ապա արձագանքեք, գուցե կարճ ժամանակ անց մենք լավ արդյունքներ գրանցենք այս ընտանիքի հետ կապված։ Զանգարեք խմբագրություն 060 50 33 17 կամ այցելեք մեր պաշտոնական կայք eraki.w.klf.am։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար այսօրվա համար, այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։